Բարև ձեզ, առավոտի 15 րոպեն է և մենք ամփոփում ենք անցած շաբաթվա իրադարձությունները։ Արարատ Միրզոյանը այցելել է Թուրքիա և այդ այցը որոշակի հույսեր է արթնացրել միամիտ և ոչ այնքան միամիտ մարդկանց մեջ։ Սասուն Միքայելյանը ոչ նորմատիվ լեքսիկայով կրկնել է իշխանության սովորական քարոշչության թեզերը։ Մյունխենում դարձյալ բանավիճեցին Ալիևը և Փաշինյանը։ 3 տարի առաջվա նմանատիպ բանավիճի հետ համեմատ Հայաստանի դիրքորոշումը փոխվել է 180 աստիճանով։ Մենք կխոսենք նաև այն մասին, թե որն է դեմագոգիայի ամենատարածված հնարքը։ Բայց սկզբից շաբաթվա իրադարձությունների թոփ հնգյակը։ Անցած շաբաթվա կարևոր և մեզ հետ անմիջական առնչություն ունեցող իրադարձություններից էր Մյունխենում կայացած անվտանգության համաժողովը, որին մասնակցում էր Հայաստանի վարչապետը և չէին մասնակցում Ռուսաստանի և Իրանի իշխանությունների ներկայացիչները։ Պարզ է, որ համաժողովի հիմնական թեման էր ռուս-ուկրաինական պատերազմը։ Արևմուտքը ևս մեկ անգամ իր միասնական վերաբերմունքն է արտահայտել ռուսաստանյան ագրեսիայի վերաբերյալ։ Նման ոգով ելույթ ունեցավ մասնավորապես Էմանուել Մակրոնը։ Բացի բուն թեմայից Ֆրանսիայի նախագահը խոսեց նաև այլ տարածաշրջաններում Ռուսաստանի բացասական դերի մասին։ Մեջբերում եմ, մեր խնդիրն է այսօր բացատրել, բացահայտ դարձնել, որ Ռուսաստանը անկայունություն և քաոս է տարածում, ինչը նա անում է ոչ միայն Ուկրաինայում, այլև Կովկասում, մերձավոր արևելքում, Աֆրիկայում, ասել է Մակրոնը։ Եվ այդ համատեքստում Ֆրանսիայի նախագահը անդրադարձավ մեր խնդրին։ Դարձյալ մեջբերեմ. Ինչպես մենք կարող ենք հավատալ, որ Կովկասի մարտահրավերները կարող են հաղթահարվել այն նեոգաղութատիրական Ռուսաստանի կողմից, որին ես քիչ առաջ ներկայացրի։ Ես դա ասում եմ իմ ընկերոջ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ, ում կողքին կշարունակենք լինել և կշարունակենք գործել, հայտարարել է Մակրոնը։ Ես ճիշտ ասած ընկերության մասին այլ պատկերացում ունեմ։ Ընկերոջը պետք չի հարվածի տակ դնել։ Հայաստանը հնարավոր չի վերցնել և տեղափոխել Եվրոպայի կենտրոն։ Ֆրանսիան ցավոք սրտի մեզնից հեռու է, իսկ հա Ռուսաստանը մոտիկ։ Պարզ է, որ Մակրոնին պետք էր ևս մի երկու քաղցր խոսք ասել Ռուսաստանի հասցեին, բայց այդ համատեքստում ավելի լավ էր Հայաստանը չշեշտադրել, որովհետև բացի մի քանի դիտորդ ժանդարմ ուղարկելուց Ֆրանսիան մեզ, այսպես ասած, գետնի վրա ոչինչ չի կարող առաջարկել։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը անցած շաբաթ այցելել է Թուրքիա։ Միանգամից ասեմ, որ իմ կարծիքով մեր հարաբերությունները Թուրքիայի հետ պետք է կարգավորվեն, բայց պատմական այս փուլում դա ցավոք սրտի հնարավոր չէ։ Դիվանագիտական ժպիտները, Հայաստանի իշխանությունների հասցեին թուրք պաշտոնյաների արևելյան հաջողացությունները, անգամ ինչ-որ կամուրջներ կամ ճանապարհներ վերականգնելու ծրագրերը կարող են ոգևորել միայն ծայրահեղ միամիտ մարդկանց, կամ մարդկանց, որոնք կարծում են, թե Հայաստանի Հանրապետությունը կարող է գոյություն ունենալ որպես պետություն Թուրքիայի պրոտեկտորատի տակ։ Վերջիններիս մոլորությունն այնքան խորն է, որ ես չեմ պատկերացնում, թե ինչպես, ինչ փաստարկներով է հնարավոր այդ մարդկանց տարհամոզել։ Իրականությունն այն է, որ եթե անգամ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիր ստորագրվի, դա ենթադրում եմ, անմիջապես չի բերի Հայաստան-Թուրքիա սահմանի բացմանը և դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը։ Թուրքիան կգնա այդ քայլին միայն այն բանից հետո, երբ կամ եթե Ադրբեջանը վերջնական վերահսկողություն կհաստատի Արցախի նկատմամբ։ Այսքանից հետո կարծում եմ պարզ է, որ հարցադրումը ճիշտ էր արդյոք Արարատ Միրզոյանի մեկնումը Թուրքիա, կոռեկտ չէ ձևակերպված։ Ամեն ինչ կախված է արդյունքներից։ Եթե արդյունքում բացվեր Բերձորի միջանցքը, ապա բնականաբար այցը կարելի էր արդյունավետ համարել։ Ինչպես տեսակ, չբացվեց։ Կառավարության նիստում վարչապետ Փաշինյանը հայտարարել է, որ Հայաստանն ավարտել է Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների հաստատման պայմանագրի նախագծի հերթական փուլի աշխատանքը և առաջարկները փոխանցվել են ադրբեջանական կողմին։ Իր ելույթում վարչապետը նշել է, որ փաստաթղթի ստորագրումը ոչ թե պիտի վերակերպվի պատերազմի, արդեն խաղաղության պայմանագրի հիման վրա։ Դա աբսուրդ է հնչում, բայց կարող է այդպիսի բան լինել։ Եվ ընդհակառակը, ըստ վարչապետի, իսկապես դա պետք է նշանակի տևական խաղաղություն։ Իսկապես ճիշտ է ասում վարչապետը այն օրը, որ ձևական տրամաբանության տեսանկյունից անհեթեթ է հնչում, որ խաղաղության պայմանագիրը նպաստելու է պատերազմին, բայց քաղաքականության մեջ դա միանգամայն հնարավոր է։ Նման բան տեղի է ունենում այն դեպքում, երբ մի կողմը բոլոր հարցերում զիջում է, իսկ մյուս կողմը ամբողջությամբ ստանում է իր ուզածը։ Դրանից հետո այդ հաղթած կողմը առաջ է քաշում նոր պահանջներ և դրանք չկատարելու դեպքում պատերազմ է սկսում։
Կոնկրետ այս պայմանագրի պարագայում, որքան հասկանում եմ, վիճելի միակ կետը հետևյալն է. Մցնել այդ պայմանագրի մեջ որևէ կետ Արցախի մասին, թե չմցնել։ Հայկական կողմը կարծես թե նման վարանոտ առաջարկություններ է անում, իսկ Ադրբեջանը դա կտրականապես մերժում է։ Բայց խորքային խնդիրն այն է, որ ինչ էլ ստորագրեն կողմերը, ոչ մի միջազգային կազմակերպություն և ոչ մի պետություն չի կարողանա երաշխավորել այդ պայմանագրի կետերի կատարումը։ Ճիշտ այնպես, ինչպես Ռուսաստանը չի ապահովում 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կետերը։ Երկրապահ կամավորականների միության նախագահ Արցախյան առաջին պատերազմի վետերան Սասուն Միքայելյանը հարցազրույց է տվել հանրային հեռուստատեսությանը, որտեղ ըստ ամենայնի ոչ նորմատիվ բառապաշար է օգտագործել, դատելով նրանից, որ նրա մենախոսությունը երկու անգամ ընդհատվել է «տու-տու» ազդանշանով։ Նման բաներ իհարկե պատահում են տեսագրությունների ժամանակ, եւ օպտիմալ լուծումն է, կարծում եմ, այդ մի քանի նախադասությունը մոնտաժելը, ոչ թե բուն հայհոյանքը ազդանշանով ծածկելը, ինչը բնականաբար անառողջ հետաքրքրություն է առաջացնում։ Ինչ վերաբերում է բովանդակությանը, ապա այստեղ առանձնապես նորություն չկար։ Ըստ իշխանության քարոշցության 27 տարի Հայաստանը սուզված էր թալանի մղզավանջային խավարի մեջ, եւ միայն 2018 թվականին է ծագել արդարության ամենափրկիչ արևը։ Կարոշտության առումով դա, ինչպես ասում են, ուտվում է, բայց պետության համար վերջին հաշվով վնացակար է։ Բանակ չունենք, մտավորականություն չունենք, լրագրող չունենք, արվեստ, կրթություն, տնտեսություն նույնպես չունենք։ Այդ նիհիլիստական բացականչությունները հասարակության մեջ անկումնային տրամադրություններ են սերմանում։ Այսօր լրացել է Արցախյան շարժման 35-ամյակը։ 1988 թվականի փետրվարի 20-ին Երևանում բազմահազարանոց ցույց էր տեղի ունեցել ի պաշտպանություն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզխորհրդի որոշման դիմել Մոսկվային այդ մարզը Հայաստանին միացնելու խնդրանքով։ Շատ արագ պարզ դարձավ, որ առանց պատերազմի այդ խնդիրը հնարավոր չէ լուծել։ Սկսվեց Արցախյան ազատամարտը, որն իմ կարծիքով շարունակվում է առ այսօր։ 1994 և 2020 թվականների զինադադարները վերջակետ չեն դրել այդ պայքարում։ Դպարոցին է ստեղծվում, որ Ադրբեջանը, ինչպես նաև Հայաստանի որոշ շրջանակներ ցանկանում են այդ վերջակետը դնել։ Չնայած մեր երկրում անցկացված հարցումները ցույց են տալիս, որ հայաստանցիների մեծամասնությունը չի ցանկանում հաշտվել առաջարկվող լուծումների հետ։ Բայց որ Հայաստանում իշխանության շրջանակներին մոտ կանգնածները ցանկանում են նսեմացնել Արցախյան շարժումը, դա ակնհայտ է, թե ինչու են ուզում նսեմացնել, նույնպես պարզ է։ Արդեն հիշատակված Մյունխենի անվտանգության համաժողովում կրկին տեղի ունեցավ Փաշինյան-Ալիև բանավեճը, այս անգամ նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլիի մասնակցությամբ։ Հիշեցնեմ, 3 տարի առաջ այդ բանավեճում Հայաստանի վարչապետը պնդում էր Արցախի ինքնիշխանության և բանակցություններին մասնակցելու թեզը։ Ավելին, բանավեճից հետո 2020 թվականի փետրվարի 16-ին Փաշինյանը հանդես էր եկել այսպես կոչված Մյունխենյան 6 սկզբունքներով։ Մեջբերեմ դրանցից 3-ը։ Առաջին՝ Լեռնային Ղարաբաղը անկախություն է ստացել այնպես, ինչպես Ադրբեջանը։ Երկրորդ՝ Լեռնային Ղարաբաղը կոնֆլիկտի եւ բանակցային կողմ է, առանց որի հետ բանակցելու հնարավոր չէ լուծել կոնֆլիկտը։ Վեցերորդ՝ Լեռնային Ղարաբաղի հարցը չունի ռազմական լուծում, այն ժամանակ գրել էր Փաշինյանը։ Եթե որևէ մեկը կասի, որ հարցը ռազմական լուծում ունի, Ղարաբաղի ժողովուրդը կասի, ուրեմն այն վաղուց լուծված է։ Մեջբերման ավարտը։ Այդպիսին էր Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը այս պահից ընդամենը 3 տարի և պատերազմից 7 ամիս առաջ։ Պետք է ենթադրել, որ այն ժամանակ վարչապետը չգիտեր, որ Արցախը վաղուց արդեն հանձնած պրծած է, որ Հայաստանը բազմաթիվ փաստաթղթեր է ստորագրել, սկսած 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրից, որտեղ Արցախը ճանաչվում է Ադրբեջանի մաս, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 4 բանաձև է ընդունել, որ մեր բանակը թալանած է և ըստ էության բանակ չկա, որ ռուսները վատ դաշնակիցներ են կամ ընդհանրապես դաշնակիցներ չեն, և ընդհանրապես հայ ժողովրդին ինչ-որ սխալ ԴՆԹ-ի է բաժին ընկել։ Վերը նշված բոլոր պատումները շրջանառության մեջ են դրվել պարտությունից հետո, իսկ եթե մենք աստվածտար հաղթեինք, ապա կասվեր, տեսեք ինչ իմաստուն թեզեր էր առաջ քաշել երկրի ղեկավարը 3 տարի առաջ և խորաթափանց ձևով գծել էր մեր հաղթանակի ռազմավարությունը։ Զուտ որպես բանավիճող Փաշինյանը մեղմ ասած չտպավորեց, նրա հակառակորդն ավելի լավ էր պատրաստվել, բայց դա մի կողմ թողնենք։ Հայաստանի դիրքորոշումը 3 տարում 180 աստիճանով փոխվել է։ Նկատվում է Հայաստանի և Ադրբեջանի տեսակետների զգալի մերձեցում։
Իդեպ դա Մյունխենում ընդգծել է նաև Ալիևը, ասելով սակայն, որ այդ մերձեցումը իրեն մինչև վերջ չի բավարարում։ Ըստ այդմ, մեր երկիրը ընդհանրապես չպիտի մասնակցի Արցախի հարցով բանակցություններին եւ թեման պետք է քննարկեն Ադրբեջանի իշխանությունները եւ Արցախի ներկայացուցիչները։ Իսկ քննարկման առարկան ըստ այդ հայեցակարգի պետք է լինի ոչ թե Արցախի ինքնորոշումը, ոչ էլ անգամ ինքնավարությունը, այլ այն, թե ինչպես է Ադրբեջանի իշխանությունը ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները եւ անվտանգությունը։ Հավանաբար այնպես, ինչպես ապահովել է Հադրութի եւ Շուշիի հայերի անվտանգությունը։ Եթե Հայաստանը համաձայն է այդ թեզերին, դա ոչ այլ ինչ է, քան թույլ տալ Ադրբեջանին հայաթափել Արցախը։ Չեմ կարծում, որ Հայաստանում որևէ մեկը, այդ թվում իշխանավորները, կարծում են, թե Ադրբեջանը թույլ կտա, որ Ստեփանակերտում կամ Ասկերանում որևէ հայ ապրի։ Այդ համատեքստում Ալիևը հիշյալ քննարկման ժամանակ կրկին բարձրացրել է Ռուբեն Վարդանյանի թեման։ Նախ Ադրբեջանի ղեկավարը նրան անվանել է Ռուսաստանի քաղաքացի։ Ալիևը իհարկե չէր կարող չիմանալ, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր հրամանագրով անցած տարվա դեկտեմբերի 22-ին զրկել է Վարդանյանին ռուսաստանյան քաղաքացիությունից վերջինիս խնդրանքով, եւ Վարդանյանը հիմա բացառապես Հայաստանի քաղաքացի է։ Իսկ թե ինչու էր Ալիևը այդ սխալ տեղեկությունը հայտնել հենց Մյունխենի համաժողովում, երբ քննարկումները անցնում էին հստակ հակառուսական շեշտադրումներով, նույնպես հասկանալի է, դա այդ մտնոլորտում յուրային երևալու ցանկությունն էր։ Ադրբեջանի նախագահը նաև նշել է, որ Արցախում կարող է խաղաղություն հաստատվել, եթե Վարդանյանը լքի այդ տարածքը։ Կարծում եմ, որ այո, այդ դեպքում ավելի հեշտ կլինի իրականացնել չակերտավոր խաղաղության մասին Ալիևի պատկերացումները։Դեմագոգիայի թեմային մենք արդեն անդրադարձել ենք։ Կրկին մի փոքր խոսենք դրա մասին եւ նշենք, որ դեմագոգիայի ամենատարածված հնարքն է կեղծ այլընտրանքներ առաջ քաշելը եւ դրա հիման վրա քարոշտություն անելն ու շանտաժով զբաղվելը։ Օրինակ, կարելի է այսպիսի մի հարց դնել. ի՞նչն է ավելի կարևոր, անվտանգությունը թե ժողովրդավարությունը։ Եթե մեզ դրդում են նման ընտրություն կատարել, ապա որևէ պատասխանի դեպքում չափազանց հեշտ կլինի ջախջախել մեր փաստարկները։ Իրական պատասխանը հետևյալն է. Հայաստանի դեպքում համենայն դեպս մեկը պետք է պայմանավորված լինի մյուսով։ Մեկ այլ օրինակ. ձեզ կարող են դեմ տալ Նիկոլական Քոչարյանական կեղծ այլընտրանքը։ Եթե դու Նիկոլական չես, ուրեմն Քոչարյանական ես։ Կամ հակառակը, եթե չես կարծում, որ Քոչարյանը կփրկի Հայաստանը, ուրեմն ներկայիս իշխանության կողմնակից ես։ Իսկ ով կփրկի նույն տրամաբանության մեջ հարց է առաջանում։ Ո՞ւմ եք դուք տեսնում որպես փրկիչ։ Պատասխանեմ, ոչ մեկին չեմ տեսնում։ Այս փուլում քաղաքական գործիչները լուրջ ասելիք եւ անելիք չունեն։ Կփրկի ծրագիրը, ռազմավարությունը, որոնք պետք է մշակեն մտավորական շրջանակները։ Այն շրջանակները, որոնց նկատմամբ տարբեր քաղաքական խրամատներում նստած ֆանատները մեղմ ասած ջերմ զգացմունքներ չունեն։ Նույնը միջազգային հարաբերություններում։ Այսօր հակադիր ճամբարներում տեղակայված նույն ագրեսիվ մոլերանտները կենտրոնացել են հենց այդ թեմաների վրա։ Եթե հիշեցնում ես, որ Թուրքիան եւ Ադրբեջանը մեր հարցում միասնական քաղաքականություն են վարում, իսկ Ալիևը բացահայտորեն հայտարարում է արևմտյան Ադրբեջան վերադառնալու մտադրության մասին, ուրեմն դու ռուսաստրուկ ես եւ ԳՌՕ-ի գործակալ։ Եվ հակառակը, եթե դու կանխատեսում ես, որ Ռուսաստանը վաղ թե ուշ դուրս է գալու այս տարածաշրջանից, ուրեմն դու ցանկանում ես, որ Հայաստանը դառնա Թուրքիայի վիլայետ։ Այս դեպքում նույնպես մերժվում է չեզոք վերլուծության հնարավորությունը եւ կարծես թե պարտադրանք է ձևավորվում մասնակցել ակտուալ քաղաքականության խարդավանքներին։ Կամ սև կամ սպիտակ, կամ հրեշ կամ հրեշտակ։ Այդպիսին է դեմագոգիայի առաջադրած այլընտրանքը, որը քարոզում են տարբեր ճամբարների ֆանատները։ Մինչդեռ այս Ռուսաստան թե Թուրքիա կեղծ այլընտրանքի հարցում մենք կարող ենք ղեկավարվել ոչ միայն տրամաբանությամբ, այլև հաջողված փորձով։ 1990-ականների առաջին կեսին Հայաստանը կարողացել էր ապահովել Թուրքիայի հարաբերական չեզոքությունը եւ ջերմ հարաբերություններ ունենալ թե Ռուսաստանի եւ թե Արևմուտքի հետ։ Անհնարին ոչինչ չկա։ Պարզապես նրանք, ովքեր վերլուծում են, մեկնաբանում են իրավիճակը, չպիտի ղեկավարվեն դեմագոգիայով եւ քարոշչությամբ, թողելով դա քաղաքական շրջանակներին եւ ֆանատներին։ Դա կարող է դուր չգալ լայն զանգվածներին եւ նույն ագրեսիվ խմբերին, բայց մտածող մարդը պետք է պատրաստ լինի, որ նրա ասածները շատերը չեն հավանի։ Այսօր այսքանը։ Քաղաքականության մեջ չկան դրախտավայրեր կամ դժողքներ, չկան հրեշտակներ եւ
սատանաներ, կան շահեր և ուժերի հարաբերակցություն։ Լավ մնացեք, մինչև հաջորդ երկու շաբթի և Աստված պահի Արցախը։